Այսօր խոսելու ենք հավատով խոստովանի մաղոթագրքի երկրորդ աղոթքի մասին, որը սկսվում է հետևյալ տողերով. Հավատով խոստովանում և երկրպագում եմ քեզ, անբաժանելի լույս, միասնական Սուրբ Երրորդություն և մի Աստվածություն։ Այս աղոթքի մեջ ամբողջ շեշտադրությունը դրված է Սուրբ Երրորդության, որպես լույսի Աստծո գաղափարի վրա։ Սուրբ Երրորդության գաղափարը ավելի լավ հասկանալու համար կարող ենք բերել հետևյալ օրինակը. ամբողջ մարդկությանը միավորող գործոնն այն է, որ բոլորն էլ մարդիկ են, անկախ ազգային և կրոնական պատկանելությունից։ Սակայն մարդկանց իրարից զանազանողն այն է, որ յուրաքանչյուրն ունի իր առանձին դեմքը, իր առանձին անունը, որով տարբերվում է դիմացինից։ Նույնը տեղի է ունենում նաև Աստծո պարագային. մի Աստվածություն է, սակայն երեք անձերով կամ դեմքերով՝ Հայր Աստված, Որդի Աստված և Սուրբ Հոգի Աստված։ Արարիչ լույսի և հալածիչ խավարի։ Ծննդոց գրքում ասվում է. «Թող լույս լինի, և լույս եղավ»։ Այսինքն Աստված ստեղծեց լույսը, և լույսի ստեղծման հետ միաժամանակ խավարը հալածվեց։ Ինչպես Հովհաննես առաքյալն է ասում. «Աստված լույս է, և նրա մեջ խավար չկա, բոլորովին չկա»։ Այն հանգամանքը, որ Աստված լույս է, երևաց Թաբոր լեռան վրա, որտեղ Քրիստոս առաքյալներին ցույց տվեց իր աստվածային լույսը։ Քրիստոս իր երկրային ողջ կյանքի ընթացքում խավարը հալածանքի ենթարկեց, երբեք ու երբեք խավարը չընդունեց իր մեջ։ Այդ իսկ պատճառով սատանան նրան չէր կարողանում մոտենալ, որովհետև Քրիստոս կատարում էր միայն ու միայն Հոր կամքը։ Նա իսկապես հաղթեց խավարին և մեզ փրկվելու հնարավորություն տվեց։ Հալածիր իմ հոգուց մեղքի և անգիտության խավարը։ Խավարն այնպիսի բան է, որի դեպքում դու ոչինչ չես տեսնում, ինչպես որ օրինակ մտնում ես մի մութ սենյակ և բնական է, որ այնտեղ ոչինչ չտեսնես։ Սակայն երբ լույսը վառում ես, սկսում ես ամեն ինչ տեսնել։ Երբ մարդը մեղք է գործում, հայտնվում է խավարի մեջ և ոչինչ չի տեսնում, ոչինչ էլ չի հասկանում։ Մարդու միտքը մեղքի խավարի պատճառով սկսում է մթագնել, և մարդը խորասուզվում է տգիտության խավարի մեջ։ Հասնում է նրան, որ սարսափելի մեղքեր է գործում և չի գիտակցում իր գործած սոսկալի մեղքերի աստիճանը։ Մեղքի հետևանքը անգիտությունն է կամ տգիտությունը։ Քանի որ Քրիստոս հալածեց խավարը, դրանով իսկ մեզ հնարավորություն տվեց, որ իր միջոցով մենք էլ մեր հոգուց հալածենք
կամ վտարենք մեղքի խավարը։ Դրա համար այս տողերի մեջ Քրիստոսից ստանալով այդ համարձակությունը խնդրում ենք, որ Աստված մեր հոգուց էլ հալածի մեղքի և անգիտության խավարը։ Եվ լուսավորիր իմ միտքը այս ժամին աղոթելու քեզ հաճելին և ընդունելու քեզնից իմ խնդրանքները։ Մարդու բոլոր մեղքերը առաջանում են մտքից։ Մտքից են ծնվում, այնուհետև դառնում են գործողություն։ Դրա համար մարդը պետք է շատ ուշադրություն դարձնի իր մտքին։ Երբ մարդու միտքը լցված է սատանայական մեքենայություններով, դրա հետևանքը բնականաբար շատ վատ է լինելու տվյալ մարդու համար։ Հայերենում շատ գեղեցիկ բառ կա՝ ողջախոհ, այսինքն ողջ, առողջ և խոհ, խորհել, մտածել բայից, այսինքն ողջախոհ մարդ նշանակում է առողջ, մտածող մարդ։ Առողջ մտածելը հնարավոր է միայն այն դեպքում, երբ մարդու միտքը լուսավորված է աստվածային լույսով, որովհետև այդ դեպքում է միայն, որ մարդը սկսում է հասկանալ Աստծո կամքը և ընդհանրապես այնպիսի բաներ է հասկանում, որ Աստծուց հեռու գտնվող մարդը դա չի հասկանում։ Երբ մարդու միտքը լուսավորվում է, մարդը սկսում է ճանաչել Աստծուն և փնտրում ու խնդրում է այն, ինչը Աստծուն է հաճելի և Նրանից էլ ստանում է իր խնդրանքները։ Եկեղեցու սուրբ հայրերի միտքը ողողված է եղել աստվածային լույսով։ Նրանք աստվածային այդ լույսի միջոցով օգնել են տարբեր դժվարությունների մեջ գտնվող մարդկանց, որովհետև նրանք տվել են ոչ թե իրենց մարդկային տկար խորհուրդները, այլ աստվածային աննկարագրելի զորության օգնությունը։